Ինչպես անել, որ գլխուղեղի վիրատությունները դառնան անվտանգ հիվանդի համար։ Այո, այսօր մենք հասել ենք այդ բարձունքին աշխատանքային եւ արդեն 5 տարի շարունակ Նայիրի բժշկական կենտրոնում մեր աշխատանքային խումբը գլխուղեղի որոշ ախտարումներով հիվանդների վիրատությունները կատարում է հիվանդի պարզ դիտակության պայմաններում։ Պատկերացնում եք իրավիճակ, երբ որ վիրատվում է հիվանդը, այն վիրատվում է գլխուղեղի օրինակ ուռուց կամ գոյացություն եւ այդ ժամանակ հիվանդը քնած չէ։ Այսինքն այն տարածված արտահայտությունը նարկոզ չկա։ Հիվանդի դիտակությունը պարզ է, հիվանդը մեր հետ մտնում է կոնտակտի մեջ եւ պատասխանում մեր հարցերին։ Սա մեր նեյրոմոնիտորինգ դիտարկանն է եւ հիմա սկսում ենք քարտեզագրում։ Նախքան ձեռքը շարժեք։ Շարժեք։ Շարժվում է, շատ բարի։ Մի հատ էլ շարժեք։ Դեմ արքնտրում ասեք դուրսը ինչ եղանակա հիմա, ամար թե ծմեր։ Ամար, շատ ճիշտ է։ Ինչու ենք այդպես անում։ Անում ենք, որպեսզի գլխուղեղի վիրատության ժամանակ մենք հստակ քարտեզագրենք գլխուղեղը, հստակ իմանանք այն կենտրոնները, որոնք պատասխանատու են խոսքի համար, ձեռքի ոտքի շարժումների համար եւ այդ կենտրոնները զերծ պահենք մեր վիրաբուժական միջամտությունից։ Շատ կարեւոր է, որ վիրատության ժամանակ հիվանդը որից է ցավ չի զգում։ Միևնույն ժամանակ գիտակցությունը պարզ է։ Այս մեթոդը թույլ է տալիս խուսափել վիրատության ժամանակ կարևոր կենտրոնների վնասումից եւ բնականաբար հետիրատական ընթացքում երաշխավորել, որ չի լինի ձեռքի եւ ոտքի, ինչպես նաեւ խոսակցական ֆունկցիայի խանգարում։ Արդյունքին հասնելու համար մենք կիրառում ենք նեյրոնավիգացիոն համակարգ, նեյրոմոնիտորինգի համակարգ եւ ահա այս համախառը նոր տեխնիկայի եւ մոտեցումների կիրառումը առանձնացնում է մեր հնարավորությունները եւ գլխուղեղի տարբեր ախտարումներով հիվանդների վիրատությունները Նայիրի բժշկական կենտրոնում դարձնում առավել ապահով։